Այո, անկախ իշխանության քերդյուն, ես հասկացել եմ, որ հաստատության իրական արդարադատությունը ավելի շատ այսօր անհրաժեշտ է հենց ամեն աշխատանքում։ Տեղինը իրական արդարադատություն։ Վստահ եմ, որ ամեն աշխատանքից որ մեղադրանքները կարող են հեռան։ Երևանում ես ստացում ապահովման միջոց, որպես այդպեսին քաղաքից բարելը, ոչ թե իրական խափանելու համար է, այլ պատժելու համար։ Իսկ համոզման եմ ասել, հետևելով նաև դեմ գործընթացին, ինչպես Արմեն Աշոտյանին անկախ հետապնդում է։ Մի քանի անգամ փորձ են արել, այսօր եւ այլ բառը, այսինքն առանձնապես նաևին քերգնատություն է հարկության հերաշխավորելու համար տարելոշի, ինչքան իմ համոզումը, որ Արմեն Աշոտյանը հենց ինքը են մարդկեն, որ երբեք չի կուսատել, ինչը որս էլ չէ կուսատել, որտեր ես տեսել եմ, թե ինչպես եմ հետատոնդումները թերինեցել, որ նա երբեք չի փորձել կուսատել որը պատասխանատվություն։ Նրան ճանաչելով էլ վստահ եմ, որ այդ անձը չի խուսափի ինչ-որ պատասխանատվությունից, հաստատ այդ խափանման միջոցը անօրդար է, և ասում եմ, եթե այսպես շարունակվի, դա դիտվում է որպես պատժի միջոց, ոչ թե խափանման միջոց։ Որը ես վստահ եմ, որ նաև մեր երկրի հեղինակության համար անհրաժեշտ է, որ խափանման միջոցը դառնա այդպես գործիք մարդկանց անհրաժեշտ պատժելու։ Կարող են գործը շարունակել քննել, դրա համար ոչ մի խոսքը չկա։ Այդ գործի քննությանը կնպաստվի հենց ինքը վստահ եմ Արմեն Աշոտյանը, այդ խափանման միջոց կիրառել ազատությունից ընկելը չափազանց ստացել, և այդ գործը չի բխում դրա անհրաժեշտ։ Արմեն Աշոտյանի նկատմամբ, որպես խափանման միջոց կիրառված կալանքի ժամկետի երկու անգամ ներկայացրել է դատարանի կողմից իմ նախագահությանը։ Ինձ ձեր ասելով դատարան է պատժում Արմեն Աշոտյանը։ Այո։